Նեղն է ընկել Խաչատուր Սուքյասյանը ու դիմել է արհեստական բանականությանը։ Միշտ օգտագործում էի ռացիոնալ մտածելակերպ, Օգտագործել է ռացիոնալ մտածելակերպ արտահայտությունը, բայց լավ չի հասկացել իմաստը։ Արհեստական ինտելեկտը ինձ ասել է, ինչ եթե թույլ կտա կարող եմ կարդալ։ Հա, բայց մի իմաստ եմ կարդալ, որի ամբողջը չէ, հա, սիրելի գործընկերներ։ Ռացիոնալ մտածելակերպը տրամաբանական, բանականության և օբյեկտիվ վերլուծության վրա հիմնված մտածելակերպ է։ Խուանշ, չանցակի այդ տեստը։ Խուանշ, որովհետև ըստ Մինասյանի, Սուքյասյանը օբյեկտիվիզմի անվան տակ սուբյեկտիվ հայտարարություններ է անում։ Իշխանականը նախկինների վարքուբարքից է խոսում, պնդում է, որ շնացնողը ներկայիս իշխանությունն է։ Ուզում եմ ասել, նոր Հայաստանը դա կառուցված ճանապարհներ են, կառուցված դպրոցներ են, կառուցված հիվանդանոցներ են։ Նոր չէ, իրական Հայաստան։ Խաչատուր Սուքյասյանը, եթե նորից արհեստական բանականությանը դիմի, AI-ը հաստատ կհուշի, որ Փաշինյանի ներկայությամբ այլևս պետք է ասել ոչ թե նոր Հայաստան, այլ իրական Հայաստան։ Եվ օհ, վսեմապայլ, եթե դու չլնեիր, չէր ստեղծվեց բարիկը։ Իսկ ինչ տարբերություն կա Հայաստանի Հանրապետության և իրական Հայաստանի քաղաքացիների միջև։ Ընդդիմադիրները կարող են միայն ենթադրել։ Ձեր հայտարարություններից բխում է, օրինակ այն քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, որ իրենց տանը կունենան Արարատ լեռան նկարը, պրոբլեմ են ունենալու, որովհետև այդ Արարատ լեռը բնական է պետք է արագ փոխարինվի առնվազն արագած լեռով։ Իսկ եթե ես իմ անուշ Հայաստանի բանաստեղծությունը արտասանեն ու հասնեն, որպես անհաս փառքի ճամփա ես իմ մասի սարն եմ սիրում տողին։ Ո՞նց է քո մասի սարը։ Այդ մասի սարը ո՞վ ասեց, որ քոնն է։ Իսկ եթե ուզում ես շատ արտահայտել քո սերը Մասիսի նկատմամբ, ասա, որ ես թուրքերի Մասիս սարն եմ սիրում։ Կլինի շատ ճիշտ և որևէ խնդիր չառաջացնի հարևանների հետ։ Երիտասարդ իշխանականը թղթով մոտենում է ամբիոնին, բայց առանց կարդալու է արձագանքում ավագ գործընկերոջ տարակուսանքին։ Մասիս սարի նկարներ ունեմ, Արագածի նկարներ ունեմ, Գեղամա աշխարհի աժդահակի նկարներ ունեմ, բայց դրանց հետ մեկտեղ նաև Էվերեստի նկարն ունեմ, ինչ է նշանակում նկար ունենալը պրոբլեմա, չէ, ոչ մի պրոբլեմ չէ, կարող արխային ունենաք, դուք էլ ունեցեք, ոչ մեկ ոչ ձեզ ոչ մի բան չի ասի։ Իսկ ով ասաց, որ խնդիրը Մասիսի նկար ունենալն է։ Մասիսից այն կողմ անգամ ցեղասպանությունից անմիջապես հետո են հայերը Արարատի նկար ու Աստվածաշունչ ունեցել, բայց թաքուն, որ ցեղասպանողը չտեսնի։ Այդ նույն ցեղասպանը Թուրքիան հիմա էլ պահանջում է Հայաստանի 3-րդ Հանրապետության զինանշանից էլ հեռացնել Արարատը։ Հայաստանի վարչապետը ջուր է լցնում թուրքական ջրաղացին, հիշեցնում են ընդդիմադիրները։ Հակառակ դեպքում ինչպես հասկանալ Փաշինյանի հայտարարությունները Արագածի հայկական, Արարատի թուրքական լինելու մասին։ Հայ ժողովուրդը Մասիսը արևմտյան Հայաստանի հետ է ասոցացնում հիշողության, որ հային ցեղասպանել են իր պատմական հայրենիքում, ու ցեղասպանողը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Պատմական Հայաստանի մասին մենք ինչ կանենք դրանով, առնվազն մեր 4 սահմանագից հարևաններին կստիպենք, որպեսզի համախմբվեն և ոչնչացնեն մեր պետականությունը։ Ինչ է առաջարկում նախկինից ներկա դարձած Շիրակ Թորոսյանը՝ կկու դառնալ ու ձագերը հերթով աղվեսին տալ։ Եվ պարզեցել պարզ երևում է, որ իշխանական պատգամավորն ուզում է բոլորը կրծքով պաշտպանեն իր այսօրվա քաղաքական առաջնորդի թեզը։ Իրական Հայաստանի հերոսն առաջին հերթին հարկ վճարող քաղաքացին է, հայրենիքը տեղ վաստակելու։ Եվ ուզում եմ տալ օրինակ Նելսոն Ստեփանյանի կամ Հունան Ավետիսյանի անուններ, ովքեր հայանական պատերազմում անձնազոհաբար զոհվել են հերոսություններ կատարելով։ Դուք տեսել եք գետ մեկ դրվակ, երբ որ Մարտիրոս Սարյանը ստորադասվի Հունան Ավետիսյանին կամ Նելսոն Ստեփանյանին։ Ոչ, թեպետ Մարտիրոս Սարյանը իր գեղանկարներով իր կյանքը չի վտանգել, իսկ Նելսոն Ստեփանյանը և Հունան Ավետիսյանը զոհվել են գիտակցաբար, անձնազոհաբար։ Մարտիրոս Սարյանը դագաղում շուռ եկավ, կասեր ժողովուրդը։ Ի վերջո, ըստ Թորոսյանի տրամաբանության ժողովրդական նկարիչը նույնքան հերոս է, որքան ասենք ֆինանսների նախարարը, որ իր ասելով թողել է մասնավոր սեկտորում իր միլիոնների աշխատավարձը և 1.5 միլիոնով ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։ Մարտիրոս Սարյանը հերոս էր, ոչ թե որ լավ էր նկարում, այլ որ համաձայնվեց Հայաստանի համար ամենածանր ժամանակներում ընդունել Ալեքսանդր Միասնիկյանի
խնդրանք առաջարկը եւ գալ Երևանում ապրել։ Փաշինյանական նոր թեզերի համաձայն իսկական հերոս է նաեւ Հովիկ Աղազարյանը եւ ոչ միկրոֆոնի շարաչուն ապտակ հասցնելու համար։ Նա մեծացել է ու հասկացել, իզուր է լաց եղել Կիլիկիա երգը լսելիս։ Օրինակ, երբ ես լսում էի պատանեկան տարիքում, երիտասարդ տարիքում, ես լացում էի։ Բայց երբ որ մի քիչ մեծացա, ավելի ուսումնասիրեցի դրվագները, հասկացա, բայց ես ինչի՞ եմ Կիլիկիայի համար լացում, ինչի՞ եմ անտեղի տեղը էներգիա ծախսում նրա վրա։ Կիլիկիան ուր, ես ուր։ Կիլիկյան իմ պատմական հայրենիքը չէ։ Խորհրդարանական Հայաստանի խորհրդարանի ամբյոնից հայտարարում է իշխանական պատգամավորը։ Ման իմ պատմական հայրենիքն է, Կարսն իմ պատմական հայրենիքն է, Կիլիկյան իմ պատմական հայրենիքը չի։ Այն ժամանակ ձեր նման կրթված զարգացած ուժեղ տղեր թողեցին մեր հայրենիքը, գնացին ուրիշտեղ պետություն ստեղծեցին։ Բայց փառք ասում, որ դուք չեք թողնում հայրենիքը և պայքարում եք իշխանության գալու համար։ Դե շատ լավ է, որպեսզի մեզ հեռացնեք իշխանությունից, եթե մեկ ինչ-որ բաներ են չեն կանում, լավ չեն կանում, դե մենք էլ այդ ամեն ինչը հաշվի առնելով փորձում ենք ընդցանել, որ սխալել ցույց տանք։ Ու էլի ընդդիմադիրները չգիտեն, լան թե խնդան Հայաստանում, որի ժողովուրդը Աղազարյանի բարերով կաց արած է։ Ինքը տրամադրված չի ՀԴՄ վերցնելու, որովհետև ո՞նց ՀԴՄ վերցնի։ Այդ մարդը եկել է ստեղ կաց արել, որ հաց աշխատի։ Կաց անող։ Իր այս նորաբանությամբ Աղազարյանը կարծես մերժում է նաև պատմական հայրենը։ Իրական Հայաստանում իրական հայրենը պետք խոսել։ Ազգային ժողովի մեծահարգ նախագահ։ Իրական հայրենի բառամթերքում մի բառ էլ ԲՏԱ նախարարն է ավելացնում՝ մեծահարգ։ Արփիս Քեսյան, Նորա Շարբաթյան, Արմենապրեսյան, Հայլուր։